Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման կենդանիները, մի խոսքով գնացինք առաջ. Ագրա-գրա-գրա-գարկա. Մի հատված մոծակի օրագրից, եկա տեսա ծծեցի. Երկու ճանճ մտնում են ռեստորան, ես առաջին աղավից անկին ասում է, ինձ մի աման սխտորով քակ բերեք, ես երկրորդ ճանճն ասում է, ինձ էլ նույնից առանց սխտոր այսօր հանդիպման եմ. Այս մրջունը թղինք ունելուց ալում, ես փիղը ոնց ալում, պայտակ հազում է, մեկ էլ ես մրջունն ասում է, հը, կյանք խորը գնաց. Ասում է, եթե դու կթում ես կովին ու ինքը ֆռում ու ժպտում է, այդ նշանակում է, որ էդի կով չի, էդի ցուլ է։ Ասում է, այորինը կովի ու ցուլի տարբերությունը որն է, ասում է, դե կովին որ կթում ես կաթ ա գալի, ցուլին կթում ես խտացրած կաթ ա գալի։ Այս նապաստական տարում դիրխոր քայլելուց ալնում ես գելարը աստվում, ասում է, նա պետ ինչ է էլ է, ասում է, գելախ պետ ինչ պտի էլ ածլն է, ասում է, նա արջը բրնեց, ոպշմ վզիս $100 փողա դրե պտի միջը վիդիգուն տանը պագվեմ, ասում է, վատ ես որը նիզաշկու տեղխի պտի փող դենի վզիտ, ասում է, գնասը գել ասում է, ոպշմ չկա այդ փողը քեզի տալու, սնապոն ասում է, բայց կլնի որ, ասում է, գնա իմ անունը տես ոնց ալնա, Սնապոն ուրախ լվարդ վազելով գնում է արջի մոտ, մեկ է տխուր հետ է գալ, ես գել ասում է, հը, ինչ է լավ, Նապոն, ասում է, գել ջան, քո անունը լսես, վաբշե գժվավաս, ես վոբշե մնձի չի հետաքրքրում, ուրեմ եթե սենց ես քեզի պահում, $500 միջը վիրիգուն գբերես կտոս, ասում է, այդ սավտան եմ արետի մուտի տանում, ասում է, գնակայնի դուխով դեմը ասա չկա տալու, վոբշում ես ու գելն ենք ասում, Սնապոն ասում է, բայց կանցնի այդ մոմենտ, ասում է, հա, կանցնի գնասը, Սնապոն էլի գնում է դիլխոր հետ է գալի, ասում է գելը սենց չէ լավ, ասում է, ասում է խի Նապո, ինչ է լավ, ասում է իմը վաբշե կադղածը, ասեց $1000 միջև իրիգուն ժամը 10-ը ձեռս ըլնի, ասում է Նապ ճան, որս սարը վետի արդեն լուրջ փող ապտի տանես պագվես ընգեր. Այս ագրավն ու գելը ոպշում արջի սամելոտի մեջ են ըլնում, մեկ էլ ես գելը գալի տենում այս ագրավը թևերը փրելա սիձելնիկին պաբիրոզը ձեռը թզբեխը ձեռը բան, ասում է ագրավ էտ ինչ ես անում, ասում է չես տենում գել, կուրաժիտ եմ ալնում, ասում է էտի որն ագրավ, ասում է աղպրել ես ծամոնիքիս բերանետ, ճորդվաս ծամի, նկ պաբիրոզ կծրա պայ ձեռը, ոտրետ կծի ես դիմացի սիձելնիկի սպինգին, թևերետ բացի ուտես լրվիքումը, եկ ու ինձ ես գել անում է, լրվում ասես ճորդվաս ծամելով բա, մեկ էլ ես արջը գալի, ասում արա ես ինչ եք անում, ես գելը միրիա դալում, ասում չես տելում արա կուրաժիտ ենք ալում, սարջը ասում է վատ եք դուք արա երկուսին եմ վզներից բրնում էլ սամալյոտից շպրտում է դուրս, մեկ էլ ես ոթովը սենց իշնելուց են ալում, ես ագրավը գելին արձնում, ասում է արա գել, դու թռնել գիտես, ասում է չի այդ սավը տանը որ դու ծիմանը, ասում է դու այ համբալ, բա որ թռնել չգիտե իրեն չի էլ կուրաժիտ ալում. Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։